Արագածոտնի մարզի Սաղմոսավան համայնքը առնվազն 1 տարուց նոր բազմաֆունկցիոնալ համայնքային կենտրոն կունենա։ Օրերս այդ համայնքում տեղի ունեցավ հիմնարկեքի արարողություն, որին մասնակցում էին Հայաստանում Բրազիլիայի արտակարգ և լիազոր դեսպանը, Հայաստան համահայկական հիմնադրամի Բրազիլիայի տեղական մարմին ներկայացուցիչները և հիմնադրամի գործադիր տնօրենը։ Այն ծրագիրը, որի մեկն էր այսօր տրվեց Սաղմոսավան գյուղում, մոտ 10 տարի առաջ ենք մշակել, դա բազմաֆունկցիոնալ համայնքային կենտրոնի ծրագիրն է։ Խնդիրը գյուղերում խորհրդային ժամանակից մնացած բազմաթիվ կառույցներն էին, որոնց ամեն մեկի պահպանումը և շահագործումը շատ դժվար էր, որովհետև հսկայական կառույցներ էին և մեծ մասամբ շատ վատ վիճակում գտնվող կամ Սաղմոսավանի դեպքում երբևիցե չեն ունեցել։ Այսպիսով գաղափար ծնվեց, որ պետք է ստեղծենք շատ կոմպակտ, մոդեռն կենտրոններ, որոնք իրենց մեջ բոլոր այն ճյուղերը կներառեն, որոնք առաջ առանձնացված էին, և մարդկանց մի տեղում կկարողանան բոլոր այդ ծառայությունները առաջարկել։ Հայաստան համահայկական հիմնադրամի ներկայացուցիչի խոսքերով վերոնշյալ ծրագիրը մյուսներից տարբերվում է նրանով, որ այն նախագծել է բրազիլահայ դիզայներ ճարտարապետ Սարգիս Սեմերջյանը։ Ըստ նախագծի Սաղմոսավանի համայնքային կենտրոնը կունենա հանդիսությունների սրահ, ադմինիստրատիվ համակարգչային վերապատրաստման սենյակներ, նաև գյուղի գրադարանը կտեղափոխվի այնտեղ։ Այս շենքը, որ մենք պիտի կառուցենք, Բրազիլի համայնքը ֆինանսավոր գնե, և մանավանդ երիտասարդները մասնակցեցան, երկու արքիտեկտ, Սարգիս և Նորայր անուններով, երկու երիտասարդները, որ օգնեցին, որպեսզի այս պրոյեկտը շինենք։ Անունը պորտուգալերենով Սենտրո Կուլտուրալ Լուգոշվի։ Երիտասարդները որոշեցինք, որ երիտասարդները ունեն այս պրոյեկտ, որպեսզի երիտասարդներն էլ համտավարվին և մասնակցին համահայկական ծրագիրներուն։ Գեղեցիկ եղեցիմը ունինք և շատերը հոս կուզեն ամուսնանալ, բայց դեղ չգա, որ մենք հարսանիք մաներ, իսկ նա ասանք խորեցինք, որ մենք այս գյուհին նվեր մտանք, որ ամենի լավ մարդիկները կան և հանդիպեն և խոսք գնան։